Var mı Müzoyan? Դուք ներկայացրեք նաև Վրաստանի հետ հարաբերությունները եւ գնահատականները ձեր ամբողջովին կիսում եմ եւ առևտրատնտեսական ոլորտում եւ բեռնաթոխադրումն ենք եւ այս համագործակցության օրենսդրոր ամրապնդումը բխում է բնականաբար ինչպես մեր այնպես եւ Վրաստանի շահերից եւ տարածաշրջանի կայունությունից բայց մի հարցի շուրջ եմ ուզում ձեր ուշադրությունը հրավիրել Վերջին շրջանում հատկապես մայիս ամսին վրացական հանրային միջավայրում սկսեց գլուխ բարձրացնել մի տհաճ իրողություն այսպես կոչված հակահայկական հիստերիա, արմենոֆոբիա հանդես եկան ինչ որ կուսակցական գործիչներ, ինչ որ հասարակական շարժումների ներկայացուցիչներ, ինչ որ քաղաքագետեր եւ Ամենատարբեր անգամ հայհոյալից բառապաշարով հայ ժողովրդի հասցեին անգամ լուտանքներ հնչեցրեցին անգամ աբխազիայի հետ կապված խնդիրը փորձեցին կարկատել աբխազահայերի վրա եւ այստեղ ցավալին գիտեք որն է այն որ նման երևույթները ճիշտ է դրանք տարածողները Առաջին շերտի քաղաքական գործիչներ, պետական գործիչներ չեն, բայց լայնորեն վերլուծվեց, լուսաբանվեց զանգվածային լրատվամիջոցներով եւ կարծեք թե տպավորություն կար, որ այդ արմենոֆոբիայի նոր փորձքումը ինչ որ շրջանակների շահերից է բխում, ես չեմ ուզում փակագծեր բացել կամ իմ անձնական տեսակետն ասել։ Ես առիթից օգտվելով իհարկե հիմա կոչ եմ անում եւ վրացանրությանը եւ վրացական իշխանություններին իսկապես դեռնպահ մնալ նման գործողություններից դա ուղղակիորեն չի բխում մեր այսօրվա բարձր մակարդակի հարաբերություններից կոչ հորդոր նաեւ ձեզ աշխատանքային միջավայրում փորձել հասկանալ ինչից է դա գալիս եւ փորձել գործընկերային մթնոլորտում հասնել նրան, որ վրացական իշխանությունները adekvat գործողություններ կատարեն այդ փորձումը մեղմելու համար եւ բացառելու համար եւ նաեւ բնականաբար ձեր կարծիքը այդ ամենի շուրջ շնորհակալ եմ։ Անտարոսյան, շնորհակալ եմ հարցի համար, իսկապես մեր եւ Վրաստանի միջև քաղաքական երկխոսությունը գտնվում է շատ բարձր մակարդակի վրա, այստեղ կառուցողական եւ անկեղծ կերպով քննարկվում են բոլոր հարցերը, շոշափվում են հարաբերությունները, ավելի խորացվելու ուղղությունները։ Իսկապես ժամանակ առ ժամանակ գուցե տեղ գտնեն նաեւ երկու հասարակություններում այդպիսի ոչ ցանկալի դրսևորումներ։ Նախ կարծում եմ անկախ տվյալ ձեր նկարագրած իրավիճակում այդ հայտարարությունների հակահայ բնույթից հնարավոր այլ, չգիտեմ, գուցե Հայաստանում այլ, ցայտնի չի այդպիսի բան, բայց եթե տեսական լինի հակավորած, իսկապես չկա։ Մեր պարտավորությունն է, երկու պետությունների պարտավորությունն է, երկու երկրների քաղաքական իշխանությունների պարտավորությունն է անել ամեն ինչ, որպեսզի այդպիսի դրսևորումները ուղղակի չլինեն կամ դրսևորվելու պարագայում հենց ամենանախնական փուլից արմատախիլ արվեն, նախ, որովհետև մենք բոլորս ունենք միջազգային պարտավորություններ ատելության խոսքի եւ բանի անհանձուրժողականության դեմ պայքարելու առը, եւ երկրորդ, ես վստահ եմ կոնկրետ ձեր ասած օրինակում դրանում շահգրգիռ կարող են լինել երրորդ երկրները վստահաբար, բայց ոչ Վրաստանի, ոչ Հայաստանը։ Այնպես որ, այո։ Արձագանք, պարոն։ Պարոն Միրզոյան, իհարկե մենք ակնարկներով ըստ երևույթին եկանք ընդհանուր հայտարարի, իրապես ոչ Հայաստանի, ոչ Վրաստանի նման իրավիճակ ձեռնդու չէ, եւ կարող ենք պարզապես հետեւություն անել, որ երրորդ ուժի կամ ուժերի գործոնը այստեղ քաղաքական հայտ սեպ խրել այդ օրեցոր զարգացող հարաբերությունների մեջ եւ խնդիրներ ստեղծել երկու երկրների համար, որպեսզի հանդես գալով դատավոր փորձել իրավիճակը
վերցնել իրենց ձեռքը։ Սա ակնհայտ միտում է, որ մենք այսօր նկատում ենք, եւ այո, ես կարծում եմ, որ եւ դուք, որպես արտաքին գործերի նախարար, եւ մենք բոլորս միասին, եւ կառավարությունը, եւ խորհրդարանը, մեր դիվանագիտական բոլոր լծակներով պետք է բարեկամ երկրի համապատասխան մեր գործընկերների հետ աշխատենք, թույլ չտալու նման բան, թույլ չտալու որևէ օտարի մեր տարածաշրջանում ջուր պտտորելու եւ վեր ձուկը բռնելու։ Շնորհակալություն։ Ինչպես ասացիք ինքներդ, ստերության եկանք ընդհանուր հայտարարի, որ այդպեսի զարգացումները միայն երրորդ ուժերի կամ երրորդ ուժերի խմբի կարող է շահավետ լինել։